Ֆորտունայի եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելությունը, որին մասնակցեց շուրջ 2 տասնյակ քաղաքացի Վանաձորից, Գուգարքի և Սպիտակի տարածաշրջաններից։ Նրանց հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ընդունելությանը ներկա են նաև մարզպետարանի ոլորտային պատասխանատու աշխատակիցներ։ Քաղաքացիները մարզի ղեկավարին դիմեցին սոցիալական, առողջապահական, աշխատանքի տեղավորման, բնակարանային և մի շարք այլ խնդիրներով։ Նրանց հարցերին տրվեցին պատասխաններ օրենքով սահմանված կարգով։ Վանաձոր ջեկի նախկին աշխատակիցներն այսօր հավաքվել էին ընկերության բակում, փակելով մուտքը։ Նրանց է հանդիպել Region Energy-ի և Վանաձոր Քիմպրոմի լուծարայինի կառավարիչները, քննարկել տարբերակներ աշխատավարձերի պարտքը մարելու ուղղությամբ։ Մանրամասները ներկայացնում է Գոհար Մովսիսյանը։ Հրաչիկ Մարտիրոսյանը Վանաձորի Քիմպրոմում տասնյակ տարիների աշխատանքային փորձ ունի։ Երբ Վանաձոր ջեկը անջատվեց Քիմպրոմի կազմից որպես Region Energy ընկերություն, մոտ 1 տարի աշխատել է որպես ջերմամեկուսացնող։ Աշխատանքը ծանր էր ու չնայած ամեն ջանք գործադրվեց ածխաջրածնային տարբերակով էներգիա ստանալու համար, գերածախսի պատճառով արդյունքը չգոհացրեց, իսկ Region Energy ընկերությունը սնանք ճանաչվեց։ Դա 2011 թվականին, մինչ այժմ ընկերության 160 աշխատակցի չի վճարվել 4 ամսվա աշխատավարձ ու վերջնահաշվարկ։ Աշխատակիցներից մոտ 100-ը դեռևս 2013 թվականին դատարանով վերականգնել են իրենց իրավունքները, բայց աշխատավարձի պարտքը և տույժ տուգանքները միասին 130 միլիոն դրամ դեռևս չեն վճարվել։ Region Energy-ի նախկին աշխատակիցների պահանջը Նորչի տարիներ շարունակ դիմումներ են ուղարկել տարբերատյաններ, բողոքի ակցիաներ իրականացրել, բայց արդյունքի չեն հասել։ Որոշել են փոխել մարտավարությունը։ Այսօրվանից ընկերության դարպասների մոտ հերթապահություն են իրականացնելու, կանխելով ընկերության գույքի օտարումը։ Բողոքի ակցիայի մասնակիցներին ընկերության բակում հանդիպել են Վանաձոր Քիմպրոմի և Վանաձոր ջեկի սնանկության գործի կառավարիչները։ Քանի որ քիմիական գործարանը 1.5 միլիարդ դրամ պարտք ունի ջեկին, առաջարկվել է այն աճուրդի ներկայացնել, որից հետո մարել աշխատավարձի պարտքը։ Ձեր պահանջը, որ դուք ներկայացրել եք, վերաբերելի է միայն Region Energy-ին։ Դուք Վանաձոր Քիմպրոմ ՓԲ-ի հետ ոչ մի իրավական կապ չունեք, ժողովուրդ ջան, դրա համար ձեր պահանջը, հիմա ինչ եմ ասում սա, ձեր պահանջը դուք լրիվ տարել եք օրինական կերպով, ներկայացրել եք դատարան, դատարանով ձեր պահանջը ֆիքսված է,
Հիմա որպեսի ձեր հարցին լուծում լինի, Region Energy-ն պիտի գումար ունենա, որ ձեր գումարը տա, ճիշտ է։ Հիմա Region Energy-ն չունի այլ ակտիվներ, չունի գույք, չգիտեմ, ուրիշ բան չունի։ Region Energy-ն ունի դեբիտորական պարտք, այսինքն Վանաձոր Քիմպրոմում ունի ակտիվ 1.5 միլիարդ։ Օրենքը հստակ սահմանում է, որ սրանք ճանաչված ընկերությունը իր դեբիտորական պարտավորություն ունի որպես ակտիվ։ Դա նրա միակ ակտիվն է, որի միջոցից կարա ինքը պարտքերը փակի, այդ թվում նաև ձեր։ Դա կարա ինքը դնի վաճառքի։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Նորմետ բժշկական կենտրոնը հանդես է եկել հերթական ակցիայով այս անգամ, որ հետազոտությունները կիրականացվի զեղչով, պարզել է Սարգիս Գոքորյանը։ Հաշվի առնելով մի շարք հետազոտությունների կարևորությունը, Նորմետ բժշկական կենտրոնը կազմակերպել է հերթական ակցիան իր հաճախորդների համար։ Հաճախ մարդիկ ունենալով առողջական խնդիրներ, միջոցների սղությամբ պայմանավորված խուսափում են հետազոտվելուց։ Սա է նաև պատճառը, որ Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնը որոշել է դենսիտոմետրիա կոչվող հետազոտությունը իրականացնել 50% զեղչով։ Հետազոտության մանրամասները և կարևորությունը ներկայացնում է բժշկական կենտրոնի ներզատաբան Ռուզաննա Սիրադեղյանը։ Նորմետ բժշկական կենտրոնի կողմից կազմակերպվում է ակցիա դենսիտոմետրիայի համար աննախադեպ 50% զեղչով։ Վերջին շրջանում ազգաբնակության մեջ լայն տարածում են գտել օսթեոպարոզի հիվանդությունը, ինչն իրենից ներկայացնում է ոսկրային համակարգի հիվանդություն, որն էլ բնութագրվում է միավոր ծավալում, ոսկրային մասայի չեցմամբ և ոսկրի փխրունության ավելացմամբ, ինչն էլ կարող է հանգեցնել կոտրվածքների ռիսկի մեծացմամբ։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է վաղ հայտնաբերել և բուժել այս հիվանդությունը, որովհետև ոչ ինֆեկցիոն հիվանդությունների մեջ, սրտանոթային, օնկոլոգիական և շաքարային դիաբետից հետո, օսթեոպարոզը չորրորդ տեղն է զբաղեցնում հաշմանդամության հանգեցնող հիվանդությունների շարքում։ Առաջացման պատճառները շատ են, այդ թվում էնդոկրին համակարգի այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են, օրինակ, շաքարային դիաբետը, Կուշինգի հիվանդությունը, վահանագեղձի և հարմահանագեղձի հիվանդությունները։ Հատուկ տեղ են զբաղեցնում, ուզում եմ հատկապես նշել, հետդաշտոնադադարով և վիտամին D-ի պակասով պայմանավորված վիճակները, որոնք առաջացնում են նյութափոխանակային լուրջ խախտումներ, ինչն էլ պատճառ է հանդիսանում կալցիումի քանակի նվազեցմանը ոսկրերում և օսթեոպարոզի զարգացմանը։ Մեծ է նաև դեղորայքի դերը, հատկապես հորմոնալ պրեպարատների, որոնք հիվանդները ստանում են այս կամ այն հիվանդությունների կապակցությամբ։ Ուզում եմ նշել, որ երբեմն հիվանդները այս նշված դեղորայքը ստանում են մինչև կյանքի վերջ, օրինակ գլյուկոկորտիկոիդներ, թիրոիդ հորմոններ, հակադեպրեսանտներ և այլ։ Նորմետ բժշկական կենտրոնում կատարվում է դենսիտոմետրիա կոչվող հետազոտությունը օստեոսիս գիր ժամանակակից սարքով, որն էլ հնարավորություն է տալիս կարճ ժամանակահատվածում ստանալ պատկերներ ոսկրային համակարգի վերաբերյալ և ճշգրիտ ախտորոշել օսթեոպարոզը։ Յուրաքանչյուր հետազոտությունից առաջ սարքը անցնում է հատուկ դեյլի թեստ, ինչը շատ կարևոր է, և որի օգնությամբ վրիվ ավտոմատ կերպով կատարվում է չափագրում, կալիբրովկա, մարդու նորմալ ոսկրային խտության նմուշի օգնությամբ, որն էլ անհրաժեշտ է յուրաքանչյուր պացիենտի տվյալների ճշգրիտ հաշվարկի և արդյունքների վերլուծության համար։ Այնուհետև հիվանդի տվյալները մուտքագրվում են համակարգչի մեջ, կատարվում է հետազոտությունը, որի ընթացքում ապարատը հնարավորություն է տալիս ճշգրիտ հաշվարկել ոսկրի խտությունը և համեմատել տվյալ սեռի և տարիքային խմբի առողջ մարդկանց ոսկրային խտության ընդհանուր տվյալների հետ։ Ուզում եմ նշել, որ հետազոտության ընթացքում բժիշկը միջամտություն չի իրականացնում և ամբողջը կատարվում է ավտոմատ կերպով։ Պատասխանը տրվում է հաշված րոպեների ընթացքում, որն ընդգրկում է գունային գրաֆիկա և տոկոսային հաշվարկ, այսպիսով բացահայտելով դիֆիցիտ կամ ավելցուկ։ Նմանատիպ ամբողջական պատասխանը մաչելի դառնում թե պացիենտի և թե բժշկի համար արդյունքների վերլուծության հարցում։ Ուզում եմ նշել, որ դենսիտոմետրիան ողջ աշխարհում ընդունված է և ունի մեծ կիրառություն, ցավոք սրտի լինելով թանկարժեք, հասանելի չի ազգաբնակության լայն խավին։ Նկատի ունենալով այս ամենը, Նորմետ բժշկական կենտրոնը կազմակերպում է ակցիան, աննախադեպ ակցիան 50% զեղչ դենսիտոմետրիայի համար։ Ցանկացողները կարող են դիմել Նորմետ բժշկական կենտրոն, կոչ եմ անում հատկապես հետ դաշտանադադարում գտնվող կանանց, թիրոիդ պրեպարատներ, գլյուկոկորտիկոիդներ, ինչպես արդեն նշեցի, ստացող մարդկանց, որովհետև շատ ժամանակ իրենք էլ չեն պատկերացնում և չգիտեն, որ իրականում բավականին լուրջ խնդիր ունեն։ Եվ
արդեն երբ որ կոտրվածքներ են ունենում, այդ ժամանակ պարզվում է, որ ունեն լուրջ խնդիր։ Այդ իսկ պատճառով կանխարգելել է ավելի ճիշտ եւ ավելի էժան, քան թե հետագայում ուժերը։ Կոչ եմ անում եւս մի անգամ, եղեք զգոն, հետևեք ձեր առողջությանը եւ անցեք այս դասից։ Այլ մանրամասների ծանոթանալու համար անհրաժեշտ է այցելել Նորմետ բժշկական կենտրոն կամ հերթագրվելու համար զանգահարել 0322 24090 հեռախոսահամարով։ Կրթության որակի վերահսկման գործընթացում ուսանողների ներգրավվածությունը մեծացնելու եւ միջազգային փորձի փոխանակման ուղղությամբ Հայաստանի պետական ճարտարագիտական համասարանի Վանաձորի մասնաճյուղում կազմակերպվել է աշխատաժ ժողով։ Հերմինե Յավրյանն է պատմում։ Եվրամիության բարձրագույն կրթության համակարգի արդիականացման տեմպուս ծրագրի ԵՍՊԱԿ նախագծի շրջանակներում միջազգային ուսանողական հերթական աշխատաժողովը կազմակերպվեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Սա մայրաքաղաքի երեք բուհերից հետո մարզային առաջին և միակ աշխատաժողովն էր, որին ներկային ուսանողներ Շոտլանդիայի, Իռլանդիայի, Լեհաստանի և Լիտվայի համալսարաններից, ինչպես նաև ներկայացուցիչներ Հայաստանի ազգային ուսանողական ասոցիացիայից։ Հանդիպման նպատակները իրականացնել կրթության որակի ապահովման ոլորտում գիտելիքների և փորձի փոխանակություն և նպաստել այս գործընթացում ուսանողների ներգրավվածության աճին։ Մենք արդեն 3-4 տարի է, ինչ տարբեր փորձի փոխանակման, սեմինարների, քննարկումների, աշխատաժողովների շրջանակներում մեր եվրոպական գործընկերների հետ միասին փորձում ենք Հայաստանում ստեղծել որակի այս փորձագիտական խումբը եւ արժեւորել ուսանողների մասնակցությունը բարձրագույն կրթության որակի գործընթացը, որտեղ ուսանողը այս բոլոնյան գործընթացին միանալուց հետո ուսանողը դիտվեց այդ կենտրոնում, ուսանողակենտրոնական կենտրոն կրթահամակարգի ամենակենտրոնում ու ամենագլխավոր գործընկերը համարվեց ուսանողը։ Նման ծրագրերում ընդգրկվածությունը մանավանդ մեր մարզային բուհերի համար շատ կարևոր է, որովհետև մենք կարողանում ենք դրանով մեր ուսանողներին մոտեցնել միջազգային պահանջարկին և կարողանալ հենց մեր քաղաքում, մեր բուհում տալ այնպիսի կրթություն, որը հետագայում համափոխային լինի եվրոպական ծրագրերով, և ասեմ, որ մենք ունենք այդպիսի առաջին արդյունքներ, մեր ուսանողներ ունենք, որոնք ուսուցանել են Պորտուգալիայում, հիմա նախատեսում ենք Բաումանի համալսարանում և հետագայում ստանում ենք կրկնակի դիպլոմ և այնտեղի դիպլոմը և մեր դիպլոմը, որը շատ կարևոր է հետագայում աշխատաշուկայում համապատասխան աշխատանք գտնելու առումով։ Աշխատաժողովի սկզբում հյուրերին ողջունեց համալսարանի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խառատյանը, ապա հյուրերը ներկայացրին իրենց երկրների կրթական ծրագրերում որակի ապահովման գործընթացի կազմակերպման առանձնահատկությունները, քննարկեցին խնդիրներն ու խոսեցին բուհերի կառավարման գործում ուսանողների ներգրավվածության մասին։ We've been talking with students mostly about student participation in higher education, but meaningful. Ուսանողության հետ խոսում ենք բուհում որոշումների կայացման գործում իրական մասնակցության մասին, այնպես որ իրավունքների ձևակերպումները չլինեն միայն փաստաթղթերի վրա կամ էլ ուսանողները ուսխորհրդում կամ հանձնաժողովներում միայն տեղ զբաղեցնեն։ Այլ հորդորում ենք ակտիվ գործունեություն իրականացնել։ Մեզ մոտ Լեհաստանում, ինչպես եւ հետխորհրդային շատ երկրներում կրթական համակարգը ներգրավված լինելով Բոլոնյան համակարգում շարունակում է առաջնորդվել խորհրդային մոդելներով։ Սակայն վերջին տարին ների մեր աշխատանք այս ուղությամբ կարող ենք արդյունավետ համարել։ Ես կարծում եմ հայաստանյան ուսանողությունը մեծ ներուժ ունի իրավամբ իր ձայնը ասելու կրթության ոլորտում, որտեղ եթե ուսանողը պահանջարկած չեղավ, մենք կունենանք շատ ցավոտ հարցեր բարձրագույն կրթությունում, ինչը դեռ ունենք, իհարկե շատ բաներով էլ առաջ ենք գնում։ Ուսանողներին պաշտոնապես տրվել է այդ իրավունքը, հա, կառավարման տարբեր մարմիններում մինչև 20% ձայնի, 25% ձայնի իրավունք եւ այլն։ Մեր արդյունքները այն է, որ արդեն կամաց-կամաց բուհերը, ղեկավարները, հա, դասախոսները սկսում են ուսանողներին դիտարկել իբրև գործընկեր։ Ավելի շոշափելի արդյունք, եթե ասենք, մենք ծրագրի շրջակներում արդեն ունենք 2 միջազգային փորձագետ։ Պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում որակի ապահովման ուղղվածությամբ սա առաջին ծրագիրը չէր, բուհ արդյունավետ փորձի բազմաթիվ օրինակներ ունի։ Մինչև այս նախագծված ենք եղել 2 միջազգային ծրագրերում, մեկը կոչվում էր DUSAS, մյուսը PICA, մեկը վերաբերում է որակի ներքին գնահատմանը եւ մյուսը արտաքին գնահատմանը, եւ այդ տեսակետից մեր ուսանողները ընդգրկված դինելով այդ նախագծերում մեծ փորձ ունեն, նրանք տարբեր հարցումների են մասնակցում, նույնիսկ քննաշրջանի վերահսկողության հանձնաժողովում ընդգրկված են նրանք, եւ նրանք կարողանում են հենց իրենց քննաշրջանը, իրենք մասնակցեն բոլոր քննություններին, հետևեն այդ ամեն ինչին, եւ դա իհարկե շատ դրական է իմաստով, որ նա գլինելով ընդգրկված այդ պրոցեսում նաև
նվազեցնում են հսկայական կոռուպցիոն ռիսկերը։ Մենք ուզում ենք ստեղծել այս փորձագիտական խումբը, սկսել ինչ որ մի թիմով 15 հոգի, 20 հոգի, 50, 100, ես չգիտեմ, ու սերնդեսերուն շարունակաբար ավելի կատարելագործել այս համակարգը։ Ծրագրի հերթական փուլում նախատեսվում է տեղացի ուսանողների փոխադարձ այցելությունը եւ փորձի փոխանակությունը եվրոպական համալսարանների ուսանողության հետ։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի 20-րդ դպրոցում նշվել է Վարդան Անստոնը, միջոցառումը կազմակերպվել է Մայրաթորի նախաձեռնությամբ եւ նպատակ ունի նպաստել աշակերտների հոգեվոր դաստիարակությանը։ Մանրամասները տեսանյութում։ Փրկչի ծննդյան մասին աստվածածնի ավետման պահից մինչև քրիստոնեության ընդունում ու հավատափոխության դեմ մարտեր Վանաձորի 20-րդ դպրոցում նշվեց Վարդան Անստոնը, 6-րդ դասարանի աշակերտները եկեղեցու պատմության ուսուցչի Նոր Աղավալյանի ղեկավարությամբ բեմադրեցին քրիստոնեական հավատի ծագման Հիսուս Քրիստոսի դավանանքի, կյանքի եւ առաքյալների քարոշչության պատմությունը, թե ինչպես են Թադեոս ու Բարտողեմեոս առաքյալները իրենց ուսուցչից ավետարանը տարածելու պատգամն առնում ու ճանապարհորդում աշխարհով մեկ, ինչպիսի հրաշքներ են գործում եւ ինչպես է հայոց աշխարհում ընդունվում քրիստոնեական ուսմունքը։ Բեմականացման մեջ կարմիր թելով անցնում է հայ ժողովրդի միասնականության գաղափարը, այն ժամ, երբ այլադավանները փորձում էին հավատափող անել մեր ժողովրդին, երբ սպառնում էին մեր ազատության ու ինքնիշխանությանը, հայերը սպրունցկվեցին եկեղեցու շուրջ եւ հաղթանակ տարանք։ Ռազմիտաշ թող գնա փիշչած ձորքով, մենք իրենց այնտեղ մի լավ դաս կտանք, հետո կրարը մեր կթերադրենք, բռնավորը մեր թուղթ է մաշկել բաշխից աշխարհից, հավատափող է ուզում մեզանել, ասեք, ինչ պատասխան եք մեկ դրան տալու։ Մի զանգեն է դու մեր Սուրբ հավատի, Սուրբ Քրիստոսի մայր հայրենիքի սրտին ուղված, մեր հավատից մեզ ոչ ոք չի կարող խախտել, ոչ սուրը և ոչ էլ հուրը, և ոչ էլ այն դարը հարված, ոչի ստարմի արդին խաճվածքան։ Շատ պատերազմներ եմ ես մղել, և դու չեն ինձ հետ, շատ անգամ հաղթել եմ, քան հաղթվել, բայց այդ բոլոր հաղթանակները մարմնի պարծան չեն իրո։ Եթե մեր թագավորի համար կտվում էին, որքան ավելի պիտի կատարեն մեր ամնա երկնային թագավորի և մեր թանկ ժողովրդի համար։ Մեր չեն քրամանեն ենք հասկերտի։ Մեր չեն, մեր չեն։ Մեր քաջ նախահոր հայկի պես կտվենք, փրկելու համակը մեր քաջ պապերի։ Միջոցառումը համեմված էր բանաստեղծական ու երաժշտական ներդաշնակ համադրություններով, բարոյախրատական, ռազմահայրենասիրական ու դաստիարակչական կոչերով։ Բեմականացման ավարտին հանդիսականները կարծիքներ հնչեցրին։ Բանաստեղծ թարգմանիչ Խորեն Գասպարյանն էլ խոսեց խորհրդավոր նշաններից։ Երևի պատահաբար է ընկել, բայց ո՞ն նաև խորհուրդ է պատյոնն է, չէ՞ ոնց որ ծերուն։ Ուրեմն սուրը երբեք պատյոն չի դրվելու, քանի թշնամի չի քնում։ Իսկ թշնամին երբեք չի քնում, Իսահակյանն է ասել, ուրեմն սուրը պատյոն չի դրվելու։ Բայց մաղթում եմ, որ մեր գլխավոր մեր ընկերներ ոնց որ պարսիկների գլխավոր։ Չէ, դա էլ է խորհրդանշական, ուրեմն պարսիկները այսօր մեզ համար այսօրվա պարսիկները արդեն գիտեք ովքեր են, ադրբեջանցի թուրքերն են, և նրանց դեմ մեր ժողովուրդը պայքարում է, կռվում է ու պետք է հաղթի։ Հանուն նաև այս գեղեցիկ հրաշալի սերնդի։ Նաև այս միջոցառումը ցույց տվեց, որ այս երեխաները
մի քանի բան են դիտում եւ ասմունքի եւ գրականության եւ պատմության եւ բարի եւ ասենք թատերական ներկայացում են կարողանում տալ, այսինքն դպրոցը իր առաքելությունը կատարում է լավ։ Շնորհակալություն երեխաներին, շնորհակալություն կազմակերպիչներին, հարգարժան տնօրենին, ապրեք, ապրեք երեխաներ, ապրեք եւ հաղթանակ։ Այսօր ուզում եմ, որ յուրաքանչյուրը տերեխեք, եւ մեծերը եւ փոքրերը հիշեք, որ մեր դիկունքում կամ վարդանանք, որ մենք պարտք ենք նրանց, որ մենք պարտք ենք այն բոլոր զինվորներին, այն բոլոր զոհերին, ովքեր իրենց սուրը չդրեցին պատյանք եւ չխոնարհվեցին թշնամու դիմաց։ Մենք պարտք ենք նրանց, մենք պարտք ենք այն բոլոր նահատակներին, ովքեր եղան նաեւ արցախյան հերոսամարտի, քարորիա պատերազմի, եւ այսօր յուրաքանչյուրս մեր տեղում, ճիշտ տեղում պիտի աշխատենք, որպիսի մեր այս փոքրիկ, սակայն հզոր հայրենիքը պահենք ու պահպանենք, որովհետեւ այս հայրենիքը մեզ վարդանանք են թողել։ Ես ցանկանում եմ, որ դուք միշտ կանգնած լինեք մեր հայոց առաքելական եկեղեցու կողքին, որովհետև եկեղեցու շնորհիվ մենք պահեցինք հավատը։ Դուք հիշեք մեր պատմության բոլոր փուլերը, որ եկեղեցին միշտ եղել է մեր ժողովրդի համախմբողը, կոնսոլիդացնողը, միավորողը, եւ անգամ պետության բացակայության պայմաններում եկեղեցին է գլխավորել, իր վրա վերցրել պետականության ֆունկցիաներ, նա է նույնիսկ ղեկավարել ազգային ազատագրական շատ պատերազմներ, եւ այդ հավատն է, որ այսօր մեզ պահում է, այդ հավատն է, որ այսօր մեզ դարձրել է ավելի համախմբված, եւ մեր ժողովրդի համար ամենաբեկումային պահերին եկեղեցու զանգերի շնորհիվ ամբողջ ժողովուրդը հավաքվել է։ Միջոցառումը 6-րդ դասարանի եւ եկեղեցու պատմության ուսուցչի նվերներ դպրոցին Զատկի տոնի կապակցությամբ, որին աշակերտները մեծ ոգևորությամբ էին պատրաստվել։ Նախաձեռնությունը եղել է Մայրաթորինը եւ Կրթության եւ Գիտության նախարարությանը, ծրագիր մշակվեց, որպեսզի բոլոր դպրոցները կատարեն վարդանանց տոնը։ Հայրենադաստիարակչական իր մեջ բնույթ ուներ, ինչպես նաեւ, ինչպես նկատեցիք, միջոցառումը սկսվեց եկեղեցական մթնոլորտով, շարականներ էին հնչում։ Տարվա սկզբից ենք սկսել միջոցառման պատրաստվել փորձերը, երեխաները շատ հաճույքով էին գալիս փորձերին, շատ հետաքրքիր էր մեզ համար։ Էրմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Լոռիում անցկացվել ավանդական դարձած մարզական երկու փառատոն, լոռեցիները հանդես են եկել ակտիվ մասնակցությամբ, մանրամասները տեսանյութում։ Լոռու մարզում անցկացվեց ազգային ժողովի գավաթի խաղարկությունն առաջինից 6-րդ դասանի աշակերտների միջև, որն իրականացվում է կրթության և գիտության նախարարության վերահսկողությամբ։ Մրցաշարն անցկացվում 4 փուլով։ Առաջինից 3-րդ դասանի աշակերտները մրցաշարն ավարտում են տարածաշրջանային փուլով, իսկ մարզային մասնակիցները 4-ից 6-րդ դասանների տարածաշրջանների հաղթող թիմերն են։ Պաշտում են նաև երեխաների, աշակերտների համակողմանի ներդաշնակ զարգացմանը։ Բոլոր փուլերում հաղթող թիմերը պարգևատրվում են նախահանրակրթական դպրոցի տնօրենության կողմից, այնուհետև մարզպետարանի կողմից և իհարկե կրթության գիտության նախարարության և սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունների կողմից։ Եվ սա շատ մեծ խթան է մեր երեխաների, ինչպես շեշտեցի, ֆիզիկական կատարելագործմանը։ Լոռու մարզում զուգահեռ անցկացվում նաև 7-ից 9-րդ դասանցիների ուսումնամարզական խաղերը։ Այս մրցաշարը ևս ունի 4 փուլ՝ ներդպրոցական, տարածաշրջանային, մարզային ու հանրապետական։ Ուսումնամարզական մրցումներն իրականացվում է արդեն երկրորդ անգամ։ Քանի որ անց էին կանցնում կրթության համակարգի սովորողների 1-ից 6-րդ դասարանցի երեխաների շրջանում ազգային ժողովի գավաթը, 7-ից 9-րդ դասարանը ազատ էր մնում։ Եվ Ֆեդերացիայի կողմից մենք դիմեցինք միջազգային ֆեդերացիային, միջազգային ֆեդերացիայի կողմից մենք համահունչ դաբրոն բարի թույլտվություն ստացանք ու սկսել ենք երկրորդ անգամ անցկացնել։ Շատ լավ է անցնում բոլոր մարզերում, քանի որ առաջին մարզաձևն է, որ խառը խաղում են տղաների և աղջիկերքի թիմերը,
Եվ փաստորեն ստացվում այնպես, որ աղջիկերքը տղաներից ավելի լավ են խաղում եւ ավելի ակտիվ։ Մրցաշարերին մասնակիցների ակտիվությունը տարեց տարի ավելանում է, մեծ է ոգևորվածությունն ու գովելի արդյունքները նաեւ գյուղական համայնքներից ներկայացված թիմերի դեպքում, նկատում է Արամ Ռևազյանը։ Մարզային փուլում ներկայանում են ավելի շատ գյուղական համայնքներ, ինչպես ունենք այսօր Մարգահովիթ համայնքից, ունենք Յուլաքարակ համայնքից, եւ դա բնականաբար այս և քարոշչությունն է սպորտի զարգացման նկատմամբ, մասնակցման նկատմամբ։ Մասնակցել ենք միշտ մեծ սիրով և ամեն անգամ մասնակցության համար հայտերը ներկայացնելու հետ միասին որոշվում է թիմի հետ, որ պետք է գրավենք բարձր տեղ, այսինքն առաջին տեղ, որպեսզի մասնակցենք հանրապետական մրցումներին։ Աշխատանքային ռեզերվեր մարզական հասարակական կազմակերպության նախագահի տեղակալ Մանվել Մանուկյանը հետևում է մրցաշարերին։ Լորեցիների պատրաստվածությունն ու ակտիվությունը երկու մրցաշարերում էլ բարձր է գնահատում։ Մյուս մարզերի հետ, երբ որ դնում ենք նույն հարթության վրա, Լոռու մարզը կարելի ասել մի գլուխ, երկու գլուխ բարձրամյուսներից, թե կազմակերպչական, թե կարգապահական, թե պատասխանատվության, այս բոլոր որակները իրենց մոտ բարձր հիմքերի վրա է դրված։ Քանի որ բոլորն էլ սիրում են սպորտ, բոլորն էլ զբաղվում են սպորտով։ Մարզական մրցաշարերի հաղթող թիմերը կմասնակցեն արդեն հանրապետական փուլին մայիս ամսին։ Ուզում եմ հաղթանակ տանեմ, որ գնանք բանակ սպորտի մար, տենց կռիվերնի, ընկերներին էլ պաշտպանենք, մեզ էլ պաշտպանենք։ Դուր ա եկել այս մրցույթը, լսել եմ այս մրցույթի մասին, ուզում եմ հաղթանակ տանել։ Որ մարդիկ ուժեղ են և կարողանում են ինքն իրենց պաշտպանել, որ հաղթեմ, մեր դպրոցը հաղթի։ Մետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչ սպասել եղանակից, բոլոր կանխատեսումներին ծանոթ Հեռնա Անտոնյանը, վարկյաններ անց հետ ավեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադան ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այսօր եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 14-ից 15-ը շրջանների զգալի մասում ժամանակարժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, 16-ից 18-ը հատկապես օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 23 մետր վարկյան արագությամբ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 14-ին կբարձրանա 2-ից 4 աստիճանով, այնուհետև ապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով, Ալավերդիում գիշերը սպասվում է 9 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 18 աստիճան տաք, Սպիտակում գիշերը կդիտվի 9 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, այստեղ օդի ջերմաստիճանը կբարձրանա 6 աստիճանով, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 11 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 18 աստիճան տաք, Վանաձորում եւս ժամանակ տեղումներ են կանխատեսվում անձրևի տեսքով, Երևանում ապրիլի 14-ից 15-ը ժամանակ սպասվում է անձրև եւ ամպրոպ, 16-ից 18-ը հատկապես օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, գիշերն այստեղ կդիտվի 12 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից։ Նոր Զելանդիան պատրաստվում է վերջին 50 տարվա ամենաուժեղ փոթորկին, տեղական իշխանությունները մարդկանց տարհանման կարգադրություններ են արել, երկրի որոշ շրջաններում արտակարգ դրություն է հայտարարվել, տեղական օդերևութաբանական ծառայության կանխատեսմամբ կուկ ցիկլոնի մոտենալու պատճառով որոշ շրջաններում տեղատարափ անձրևներ մինչև 5 մետր բարձրությամբ ալիքներ մակընթացություններ են սպասվում և վարկյանում մինչև 41 մետր արագությամբ քամիներ, փակվել է մոտ 300 ուսումնական հաստատություն, երկրի շատ շրջաններում էլեկտրաէներգիայի ընդհատումներ են լինում, բնակիչներին հրահանգվել է առաջին անհրաժեշտության իրեր պաշարել, երկրի ներսում մասնակի ընդհատվել է ավիահաղորդակցությունը, նշվում է, որ ցիկլոնը շրջանցել է Նոր Զելանդիայի խոշորագույն Օքլենդ քաղաքը։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։